Հայատրամեկանական այս թերել չհուզված հակամարտությունում մենք հայերս մեր ձեռքում ընդամենը ունենք մի լծակ։ Հայերս ասելու ես նկարում ողջ հայությունը, պայծառակի երկրում բնականաբար իշխանությունները։ Մեր ձեռքում ունենք ընդամենը մի լծակ։ Դա այսպես կոչված խաղության պայմանագիրը ստորագրելու կամ ստորագրելու լծակն է։ Իհարկե այդ լծակը ինքը այսօր բավական թուլացել է, որտեղ Հայաստանի իշխանությունները արդեն նախորոք հայտարարել են, թե ինչպիսի փաստաթուղթ են ստորագրել։ Արդեն նախորոք ասել են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն նախորոք ասել են, որ պատրաստ են Հայաստանից տարածք ներզիջել, այդ բոլորը բնականաբար այդ լծակը թուլացրել են, բայց երևս դրանք բանավոր են, գրավոր ստորագրելու այդ լծակը թերևս իր ուժը չգործել։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ լծակը պետք է լավագույնս օգտագործենք, բայց այնպես, որ մեր գլխին նոր պատերազմ չբերենք։ Այն ձևով, որ այսօր այդ լծակը օգտագործվում է, իր մեջ լուրջ վտանգներ է պարունակում, և իրոք պատերազմի հանգամանքը օրից օր ավելի մեծանում է։ Նայեք, իշխանությունները թերևս հնարավորություն ունեն բանավոր իրենց խոսքից հետ կանգնելու, որ ավելի ուշեղացնի այդ լծակը, և դա կդառնա ավելի հզոր մեր ձեռքում։ Բայց այստեղ այդ լծակը պետք է կարողանա ճիշտ օգտագործել։ Ես անգամ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է մտածում, ուզում ա ստորագրել, չստորագրել, ցկցկել, աճաբարել դա ստորագրելու։ Որոշներ, մեկնաբաններ, քաղաքական կողմիչներ ասում են, որ երբեք չի ստորագրելու, որոշները ասում են, որ վրազում է, որ հնարավորինս մի օր առաջ ստորագրի։ Դժվար է ասել իսկապես, թե Փաշինյանը ինչ է մտածում։ Բայց համենայնպես ես կարծում եմ, որ Փաշինյանի համար նման փաստաթուղթ ստորագրելը հեշտ չի լինելու, որտեղ դրա բովանդակությունը որևէ աղետք ունի հայ ժողովրդի շահերի հետ, որևէ աղետք ունի, և դա հենց այնպես հեշտ Փաշինյանը չի կարողանալու ստորագրել, բնականաբար սա կարող է ցկցկվել, և հենց այստեղ է վտանգը, որովհետև այն ոճը, այն պարապաշարը, այն ռետորիկան, որ այսօր Փաշինյանը օգտագործում է, և միաժամանակ թերևս վանածությունները շարունակվում են, փաստաթուղթ չի ստորագրում, օրից որ պատերազմի վտանգը մեծանում է, եթե դու հակառակորդի ակնկալիքն ես բարձրացնում, բայց դա դու չես անում, ոչ վերջո ինչ որ տեղ նա անցնելու է այդ խոզողությունների, և հավատացեք, այստեղ միջնորդները ոչինչ չեն կարողանում, որտեղ անընդհատ դու խոստացել ես մի բան քո հակառակորդին, որը չես անում։ Դրա համար վերջերս ես ուղղակի խնդրում եմ, աղաչում եմ, որ մենք այսօրվա բանակցությունների մոտեցումը փոխենք, նարատիվը փոխենք, դա իր մեջ լուրջ վտանգ է պարունակում, և դրա հնարավորությունը իսկապես այսօր կա։ Դա էապես նվազեցնելու է պատերազմի հնարավորությունը, եթե մենք կարողացանք ճիշտ պահին փոխել բանակցային փոխանցագությունը, դրամապանությունը, փիլիսոփայությունը, նարատիվը, ես այդ բարերը շարունակել եմ կրկնել, բնդում եմ, որովհետև գիտեմ ես ինչ եմ ասում, սա էապես նվազեցնելու է, չասեմ, որ բացարելու է, որովհետև դու հարցը դնում ես դրամապանության շրջանակներում, քո իրավունքների շրջանակներում, ոչ ոք դրա դեմ չի գաղո առարկել։ Ես լսել եմ երեկ Արայք Արտունյանի ելույթը, գոչը, ողջ աշխարհին, ներառյալ Հայաստանի իշխանություններին, հայ ժողովրդի ընտրություն, անգետորեն այնտեղ ես կուզենայի տեսնել նաև հետևյալը, գոչ Հայաստանի իշխանություններին հետ կանգնել, հետ վերցնել Փաշինյանի Պրագյան հայտարարությունը։ Այդ Պրագյան հայտարարությունը մեծ ավերներ է կոչում։ Այսօր Լաչինի միջանցքի շրջապատումը, Արցախի մեր հայրենագիցների սովամահության եզրին լինելու հանգամանքը շատ բանով պայմանված է հենց այդ հայտարարությամբ։ Փաշինյանը մեծ սխալ է արել, պետք է Փաշինյանը ընդունի այդ սխալը և ուղի, այսօր նա հնարավորություն ունի հետ կանգնելու այդ հայտարարությունից, հենց ելնելով այսօրվա իրավիճակից։
Ինքը կարող է հստակ ասել, որ ես ինչ-որ բան եմ փորձել, բայց տեսնում եմ, որ մեր հագարագործը դա չարաճահում է, ես հետ եմ կապվում այդ հայտարարությունից և այսօր ես դրա իրավունքը ունեմ։ Դա հավատացեք այսօր շատ լուրջ խոչընդոտ է։ Ես ասացի Լաչինի այս շրջապատման հիմնական վաճառներից մեկն է, ոչ ոք ոչինչ չի կարողանում անել։ Ռուսաստանը դրա մասին արդեն բացահայտ է ասել։ Այդ երբ ոնց ասեմ, նրանք ասացին Պաշինյանի Պրակյան այդ հայտարարությունը, դրա դակ իր ստորակությունը, դրա համաձայնությունը էապես փոխել է նոյեմբերի 9-ի այդ զինաթաթարի հայտարարության ողջ էությունը։ Եվ այսօր Ռուսաստանը ոչինչ բան չի կարող անել, դա բացահայտ է ասում։ Արևմուտքը բացահայտ չի ասում, բայց քուլիսային հանդիպումների ժամանակ նույնն է ասում։ Դողադակում ինչ-որ փորձում են դա հասկացնել։ Այսօր արտերկրում շատ մարդիկ շատ բան են անում, հավատացեք։ Ինչո՞ փորձում են իրավիճակ փոխել։ Փորձեք բանակցությունների հոգանթագության վրա ազդել, նարատիվը փոխել, և քորտաթիրներում, և օրենսդիրներում, բայց այդ մարդիկ բախվում են նույն բադի հետ։ Դրանց պատասխանը այն է, որ սեր ղեկավարությունը, Հայաստանի իշխանությունները այլ մոտեցում ունեն։ Նրանք այս բոլորը ընդունել են, նրանք ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս, նրանք պատրաստ են Հայաստանից դարածքներ զիջել։ Դուք ինչ եք ուզում մեզանից, մենք ոնց անենք, աշխատեք ձեր իշխանությունների հետ։ Հավատացեք, այսօր, եթե Հայաստանի իշխանությունների դիրքորոշում ինչ որ փոփոխություն լինի, միջազգային հանրության վերաբերմունքը գդրուկ էապես փոփոխվելու է։ Նրանք այլընտրանք չունեն, քան ընդունեն քո նոր մոտեցումը, որտեղ դա դրամաբանական է, և ես դրա հավանդագությունը դվել եմ։ Վերջերս ես նկատում եմ, որ ամենաթեժ իշխանություններից մի փոքր փոփոխություն կա, փոխանակասելու, որ մենք ճանաչել ենք, ընդունում ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն սկսել են ասել, որ մենք պատրաստ ենք, եթե, բայց նրանք այդ եթեն չեն կարողանում ճիշտ ձևադրել։ Հիմնական խնդիրը այդ եթեի մեջ է։ Հայաստանը այո կարող է ասել, որ ես պատրաստ եմ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե բանակցություններում այնպիսի ընթացք լինի, որի վերջնարդյունքը հնարավորություն կտա առավել արդար, արդար, ոչ թե առավել արդար, այլ արդար և գայուն խաղաղություն բերի մեր տարածաշրջանի և մեր երկու ժողովրդների։ Այսօրվա բանակցությունները, դրա հովանդագությունը, այդ հնարավորությունը պարզապես չի գալիս։ Օրակարգը հնարավոր է փոխել, խաղաղ ճանապարհով փոխել։ Ես առաջարկել եմ Արցախի ժողովրդի սովետական շրջանում ինքնաբար դարքավիճակ ունենալու հանգամանքը բերեք բանակցային օրակարգ, սա գդրուկ իրավիճակ է փոխելու։ Ես սրադեմ, բազմիցս ասել եմ, չեմ ուզում գտնվել, սրադեմ արագություն չեն կարողանել։ Սա Հայաստանի նվազագույն իրավունքն է, որ կարա սեղան բերի, սա պատմական փաստ է։ Ես այդ բան չեմ ասում, դրանից առաջ ինչ է եղել, սոցիալական խրիզումից հետո Արցախը ինչպիսի իրավիճակում է եղել։ Ես ասում եմ այդ շրջանում, որ այս մարդիկ ունեցել են ինքնավար դարքավիճակ, դա պետք է լինի օրակարգային հարց, դա էապես գդրուկ իրավիճակ է փոխելու, հատկապես որ Ադրբեջանը անկլավների հարցաբերել, և անկլավները և այդ ինքնավար դարքավիճակը Երուսաղեմի սովետական շրջանի ժառանգություն են, որն է խնդիրը, ես չեմ հասկանում չկարողանալ այդ հարցը բերել օրակարգ։ Ես ասացի Պաշինյանը պետք է Պրատյան այդ հայտարարությունից հետ կանգնի, և այսօր ճիշտ ժամանակն է, հաշվի առնելով այն ինչ կատարվում է այսօր Արցախում, դրա իրավունքը նա ունի։ Ես մի փոքր ուզում եմ խոսել տարածքային ամբողջականության ընդհանրապես սկզբունքի մասին։ Նայեք, միջազգային իրավունքում, ինչպես ազգային դատական ուրեմն շրջանակներում կա անմեղության կանխավարկած, միջազգային իրավունքում գա երկրների, պետությունների, սահմանների անցնմխելիության կանխավարկած, դա քերիշով իսկապես սկզբունք է, բայց այդ կանխավարկածը դառնում է վիճարկելի կանխավարկած, երբ որ ինչ-որ կոնկրետ մի երկիր միջազգային օրենքի որոշ նորմեր խախտում է,
Եվ այս հարցում ես Ադրբեջանը նորից եմ ես ասում, չեմ ուզում գնալ նախկին, ինչ է եղել, ռմբակոծումները, ուրեմն մեր մշակութային ամբողջ այդ ժառանգության, գիտեք, վերացումը, Նախիջևանից սկսած, 18-20 թվականի, ուրեմն Ադրբեջանի ոտնցկությունները, այդ բոլորը, սովետական շրջանում նաև ճնշումները եւ այլն, այս խոսում ես այսօրվա իրավիճակի մասին, այնինչ այսօր կատարվում է Արցախում, սա բավարար հիմք է տալիս, որ Պաշինյանը հետ կանգնի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումից, որովհետև նրանք խախտում են այսօր միջազգային այնպիսի նորմեր, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը արդեն դառնում է վիճարկելի կանխավարգած. Սա ընդունված է միջազգային օրենքում, բայց 70 թվականի ՄԱԳ-ի գլխավորության դիայի ռեզոլյուցիան, որը ընդունվել է միաձայն օրենք, բոլոր անդամ երկրների կողմից, դա միջազգային օրենքի նորմ է, որտեղ ասում է, եթե մի ժողովուրդ, որը ապրում է քո տարածքում, եւ մենք այսօր ընդունում ենք Փաշինյանի մոտեցումը, որ ինքը ընդունել է Արցախ Ադրբեջանի մաս, մի բան ենթացրենք, որ այդպես է, իր տարածքում ապրում է մի ժողովուրդ, որի իրավունքները նվազագույն են, նրա ինքնորոշման իրավունքը մայր երկիրը չի հարգում, նրա տարածքային ամբողջականությունը արդեն դառնում է վիճարկելի գլխավարգած. Այս հենց այս սկզբունքից ելնելով, Հայաստանի իշխանությունները այսօր իրավունք ունեն առանց վարերած վրահրելու միջազգային օրենքի շրջանակներում հետ կանգնել Պրագյան իրենց այդ հայտարարությունից, ասել, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք կարող ճանաչել այդ պահին, ես հետ եմ կանգնում այդ հայտարարությունից, առավել ևս, որ Ալմաթայի, ուրեմն այդ բազմակողմ պայմանագրի վրա է հղում կատարվել, ես ասել եմ նախկինում, դա բազմակողմ փաստաթուղթ է, այնտեղի ձևակերպումները բազմակողմ դիվանագիտական շրջանակներում ընդունված հետաբաց ձևակերպումներ են տարածքային ամբողջականություն, այնտեղ դա նաև ժողովրդների ինքնորոշման խնդիր, դա երկկողմ Հայաստան-Ադրբեջան փաստաթուղթ է փոխադարձ ինչ-որ տարածքային ամբողջականության ճանաչման, այսօր Փաշինյանը շատ հեշտությամբ կարող է հետ կանգնել, եւ եթե նա արեց դա, պատկերացրեք, այս գդուկ իրավիճակ է փոփոխվել։ Երկրորդ կա տարբերություն այսօր տարածքային ամբողջականության հարկման և տարածքային ամբողջականության ճանաչման միջը։ Դու կարող ես ինչ-որ մի երկրի տարածքային ամբողջականության հարկել, և դիվանագիտական հարաբերությունները հաստատում են երկու երկրների ոչ թե տարածքային ամբողջականության ճանաչման ստուգման, այլ փոխադարձ տարածքային ամբողջականության հարկման սկզբունքի հիման վրա։ Հարկելով այլ երկրի տարածքային ամբողջականությունը, բարձրացրեց դու ասում ես, և հենց դա է այդ երկրի համար, որ դու որևէ տարածքային հավակնություն չունես այդ երկրից, իսկ տարածքային ամբողջականության ճանաչում դա այլ խնդիր է։ Այսօր երկիրներ, որ բարեկամական հարաբերություններ ունեն, թերևս սահմանակզում չեն ավարտել, մինչև դրա ավարտը նրանք չեն կարող իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել, բայց տարածքային ամբողջականը կհարգեն։ Այս սա է տարբերությունը, այսօր Փաշինյանը շատ բան է տվել Ադրբեջանին, շատ բան, մաքսիմումն է տվել, դու քո հակառակորդին տվել ես այն մաքսիմումը, որը ինքը կարար երազել, որ բանակցությունների արդյունքում ձեռք ցկի, դու այդ մաքսիմումը տվել ես արդեն բանակցությունների չգնալուց, հենց սկզբից, դու ասել ես, ես ճանաչում եմ տարածքային ամբողջականությունը, դու ասել ես, ներառյալ Արցախը ճանաչում եմ, դու ասել ես, ես Հայաստանից այս անկլավները տալիս եմ Ադրբեջանին, այդ բոլորը, որ Ադրբեջանը կարար երազել, որ բանակցությունների արդյունքում կարող է ցեղ ցտել, այդ բոլորը նախան բանակցությունները մենք տվել ենք Ադրբեջանին, այս սա պետք է հետ մտտել, եւ դա այսօր մեր իրավունքն է, եւ դա պետք է արուի, որպեսզի կարողանան մեր բարեկամ երկրները, արևմուտքները, Ռուսաստանը ինչ որ բան կարողանան անել, եւ Լաչինի հարցով, եւ շրջապատման հարցով, եւ առհասարակ բանակցությունները ավելի նորմալ դրամապանական արդար ունի մեկ դնելու առումով, այդ ինչ ես առաջարկում եմ, չգիտեմ, ինչ որ ծայրահեղական բան չի, ընդհանրապես պետք է Արցախի ժողովրդի սովետական շրջանում ինքնավար մարդ ունենալու հանգամանքը բերել բանակցային սեղան, սա էյամես կտրուկ իրավիճակ է փոխելու, հավատացեք։
Դա նաև ամրագրելու է Արցախի բնակչության ժողովուրդ լինելու հանգամանքը։ Ես խոսել եմ սրա մասին, բայց ուզում եմ նորից ասեմ, շատ հուդանքավոր այսօր տենդենս կա Արցախի բնակչությանը ժողովրդից վերածելու ազգային փոքրամասնության։ Դրանով մենք նրան ձերից խլում ենք իրենց ինքնորոշման իրավունքը։ Միջազգային օրենքով միայն ժողովուրդները ունեն ինքնորոշման իրավունք, իսկ Արցախի բնակչությունը բնիկ է այդ տարածքում, բնիկ։ Նրանք ոչ միայն որպես ժողովուրդ իրավունք ունեն ինքնորոշում, այլ նաև որպես բնիկ նրանք իրավունք ունեն ինքնորոշման։ Մենք նրանց ձերից վերցնում ենք այդ իրավունքը։ Սա մի դումնավոր է արվում, բայց շատ Հայաստանի իշխանություններն էլ ընկել են այդ խաղի մեջ։ Ես հաճախ եմ լսում իշխանավորներից, որ ասում է նրանք ազգային փոքրամասնություն, ոչ, նրանք ժողովուրդ են։ Միջազգային օրենքի սահմանմանը 100%-ով ամբողջությամբ համապատասխանում է այդ ժողովրդի ամբողջ էությունը, այդ տարածքում քոյությունը։ Հավարժիք մի քանի հանգամանքներ կան, որը պետք է վերանայի Պաշինյանի իշխանությունը, կառավարությունը, պետք է փոփոխություններ լինեն այսօր այս գործընթացում, որպեսզի մենք կարողանանք գտրուկ իրավիճակ փոխել։ Բայց նորից եմ ես ասում, այս բոլորը ես ուզում եմ մեր ժողովուրդը լավ հասկանա, գայելի անել առանց բադերահրելու, այս բոլորը խաղաղ ճանապարհով հարցի լուծման հասնելու միջոցներ են։ Այն նույն ճանապարհն է, որ իր մեջ ուտանք է բարունակում պատերազմի։ Այն, ինչ այսօր ես առաջարկում եմ, դա նվազեցնում է այդ հնարավորությունը, չասեմ բացառում է, որտեղ բանակցությունները դնում են շատ ավելի նորմալ արդար, հարցի ավելի մեծ հնարավորություն է տալիս լուծմանը, և հավասիկ այդ ճանապարհը, որ մենք այսօր պետք է գնանք։ Շնորհակալություն։